Արեմակը ներկայացնում է Լուսինե Սարգսյանի շքամուտք ֆիլմը։ Տղա ջան, հիմա ով է դուր փակում կրծու էս փագել, այ ծաղը տանեմ։ Ոբի է դարդարդի եք տվել ու խմում ես։ Դեկո դուրը բաց։ Ես ինչի՞ չես բացում, վախեցա։ Ամեն ինչ կոնդուս կբարևես, գար ջան։ Բարևես։ Ամջը։ Քնարի տղան է գելու խաղից։ Ոս մեր անոյի ամուսնուն մի շեկ կատվի հետ ատես։ Ես քեզ եմ պատկին զուրիշտը։ Պեչենին մոռացակ։ Ինչ գիտես կինդ որտեղ, ում հետաքարշ գալիս։ Բայց իմ արագծված ձեռք սարքեմ գերեք հետո, լավ։ Պոմիդորով գնացել է արդեն։ Որոշելու եկել ես, հա։ Չես փոխվել, գիտես։ Տղամարդուն չպետք խճաս, հասկացար։ Շքամուտք ֆիլմ 90-ականների մասին դիտեք կինոթատրոններում։